Մենք այս մի քանի օրվա ընթացքում շատ ենք խոսում ստեղծված իրավիճակի մասին։ Ես կփորձեմ մի քիչ դասակարգել, այսպես ասեմ, մեր իրավիճակը ըստ ստեղծված իրավիճակը ըստ խնդիրների, բարդությունների։ Նայեք, մենք ըստ էության ունենք 3 ճգնաժամ երկրում. Անվտանգային ճգնաժամ, ակնհայտ է, բոլորս տեսնում ենք, ջարդված բանակ, սահմաններ, չպաշտպանված։ Մենք ունենք ակնհայտ տնտեսական ճգնաժամ, սրա բաղադրիչները շատ-շատ են, և հնայի անկում, գործազրկության աճ, ահռելի չափերի հասած արտագաղթ։ Եվ ունենք ներքաղաքական ճգնաժամ, դա այն մթնոլորտն է, որը ստեղծվել է երկրում, որը ստեղծվել է արիստացին ճանապարով, և իշխանությունը մեծ ջանքեր գործադրեց նման իրավիճակ ստեղծելու համար. Սևեր, սպիտակներ, արաբախցի, հայաստանցի, եւալ ոչ այս շարքը կարելի շարունակել։ Հիմա նայեք, այս ճգնաժամերից նույնիսկ մեկի պարագայում բավարար է, որ լինեն արտահերտ ընտրություններ և փոխվի իշխանություն։ Հիմա մենք ունենք 3 կարևորագույն ուղղություններով խորը ճգնաժամ, ինչ երբեք Հայաստանի պատմության մեջ չի եղել։ Օրինակ 96 թվին, հիշում եք, նա եղել է ներքաղաքական ճգնաժամ, անվտանգային հարցեր չկար և տնտեսություններ բավական վատ վիճակում, բայց այնուամենայնիվ զարգանում էր, ոչ թե շատ դանդաղ, վատ, բայց աճ որոշակի գրանցվում էր։ 98 թվին եղել է Ղարաբաղի հարցի շուրջ ճգնաժամ, բայց չի եղել անվտանգության ճգնաժամ, ուղղակի ինչպես լուծել Ղարաբաղի հարցը։ Եվ այսպիսի վիճակ ուղղակի աննախադեպ է Հայաստանի համար։ Այդ որ ասում են իդեալն է շտորմը, այդ հենց դա է այստեղ։ Եվ երբ որ նայում ես այդ բոլոր 3 բաղադրիչները, բոլորն էլ արեստացին են, բոլորն էլ ստեղծված են սխալ քաղաքականության պատճառով։ Սխալ քաղաքականություն անվտանգային ոլորտում, անվտանգության հետ կապված, բանակի հետ կապված, սխալ քաղաքականություն տնտեսական ոլորտում և սխալ քաղաքականություն ներքաղաքական առումով, քանի որ այս իշխանությունը, այսպես ասենք, իրենց ավելի լավ էին ուզգում քաոսային վիճակում, բաժանելով այսպես երկիրը սևերի սպիտակների, ատելության, ատելություն սերմանելով, սա իրենց ոչն է, իրենց տեսակն է, իրենք այլ միջավայրում չեն կարող ապրել։ Այս շնաձուկը ինչ են ասում, անդադ պիտի ինչ-որ շարժի մեջ լինի, անդադ ինչ-որ ագրեսիվ կեցված պետք է ունենա, նման մի երևույթ մենք ունենք այսօրվա իշխանության հետ, իրենց ԴՆԿ-ն սա է։ Հիմա կրկնեմ, եթե չլինեին այս իրավիճակները, մենք չէինք ունենա արտահերտ ընտրություններ, բայց 3-ը միասին դա այն վիճակն է, որ մենք պետք է բոլորս մեզ հարց տանք, արդյոք այն իշխանությունը, որը պատասխանատու է և մեղավոր է, սենց են ասում, չէ, մեղավոր է այս իրավիճակի համար, ընդունակ է շտկել այս ամենը։ Ուղղակի ինձ հետարքիր, դուք ինչ եք մտածում։ Իհարկե ոչ։ Եվ մենք գալիս ենք, մեր նպատակները հետևյալն է, շատ պարզ։ Վերակազմել երկրի անվտանգությունը, սահմանների պաշտպանությունը, սա ենթադրում է ահռելի աշխատանք։ Երկրորդը, ոչ միայն կանգնեցնել տնտեսական ճգնաժամը, գահավիճումը, այլ թռիչկաձև աճ ապահովել Հայաստանի Հանրապետության համար։ Սա ևս ունի բազմաթիվ բաղադրիչներ, սա նշանակում է պրոակտիվ ներդրումային քաղաքականություն, սա նշանակում է բազմաթիվ տասնյակ հազարավոր աշխատատեղերի ստեղծում, սա նշանակում է տարբեր նաև օտարերկրյա շուկաներ բացել մեր արտադրանքի համար, եւալ։ Եվ մենք գալիս ենք երրորդ կետի համար, գալիս ենք հանգստություն բերելու համար մեր ժողովրդին։ Մենք չենք կարող սենց ներվերի վրա մնալ ամեն օր։
նորմալ երևույթ չի։ Հնարավոր չի ստեղծագործել այս միջավայրը։ Ուղղակի հնարավոր չի։ Գիտեք, ամեն մարդ իր վրա է զգում, եթե անընդհատ իր մտքերը ինչ-որ տակնապալից, ինչ-որ բաների մեջ է, ինչ-որ տակնապի մեջ է, ձեռի ոչ մի բան ձեռը չի գալիս։ Մի բանի վրա ուզում է խորանա, ուղղակի չի ստացվում, չի կարողանում մարդ կենտրոնանա որևէ մեկ հարցի վրա, լինի դա բիզնեսի զարգացում, լինի դա յուրաքանչյուր այլ ինչ-որ մի գործունեություն։ Որտեղ անընդհատ մտքիդ մեջ կան այս երեք հարցերը. Ինչ է լինելու մեր հետ, ինչ ապագա է մեզ սպասում, մեր երեխաները ինչ երկրում են մնալու, և երբ որ դա շարունակվում է երկար, ուղղակի տակնապ է ձևավորում, և տակնապը միշտ դրդում է արտագաղթը, ուղղակի սնում է արտագաղթը, և այդ պատճառով մենք ունենք այսօր մոտ 90,000 բացական սալդո 5 ամիսների ընթացքում։ Սա է մեր նպատակը։ Հիմա ձեր մոտ պետք է հարց առաջանա։ Իսկ ինչի մենք, որտեղ կա 27 մասնակցող միամոր, և պետք է հարց առաջանա, ինչի մենք։ Ես նույնիսկ չգիտեմ, այդ հարցին ես պիտի պատասխանեմ, թե դուք պիտի պատասխանեք։ Իսկ համենան դեպս երեկ ես մի արտահայտություն արեցի, չգիտեմ, քաղաքականապես միգուցե դա ճիշտ չի, բայց այս քաղաքական, այսպես շուկայում մենք մեզ աճուրթի ենք հանել, ասում ենք, որ մենք ենք, մենք այն ուժն ենք, որը ունի փորձ, որը ունի գիտելիքներ, որը ունի վճռականություն և կամք։ Սա այն բաղադրիչներն են, որի վերաբերալ ոչ ոք չի կարող մեր հետ վիճել ուղղակի, որովհետև այդ սաղ կա։ Եվ սրան պետք է գումարենք հայրենասիրությունը։ Նաև այն, որ մեզանից, օրինակ, իմ կյանքս շատ նորմալ դասավորված էր մինչև 18 թիվը։ Այսպես ասենք, ես որևէ ցանկություն հետ գալու չեմ ունեցել, որովհետև հետ գալը այս վիճակում երկրի ղեկը ստանձնելը չափազանց մեծ պարտավորություն է։ Չափազանց մեծ։ Եվ ինձ համար, այսպես ասենք, երկու անգամ նման իրավիճակներից պատվով դուրս գալը նշանակում է ռիսկի տակ դնել, այսպես իմ համբավը։ Հիմա երրորդ անգամ մտնում ենք սրատակ, որեն պետք է ևս պատվով դուրս գանք։ Սա լինելու չլինելու հարց է լինելու, օրինակ իմ համար։ Հիմա սա է, որոշողը դուք եք։ Կրկնում եմ, յուրաքանչյուրը ձեզանից, և քիչ է, որ միայն դուք կողմնորոշվեք, եթե դուք կողմնորոշվել եք, կամ կողմնորոշվելու եք, ես ենթադրում եմ, որ այս դալիճում եք, ուրեմն կողմնորոշված եք, ապա փորձեք աշխատել ձեր հարևանների հետ, ձեր ընկերների հետ, ձեր շրջապատի հետ։ Գիտեք, այնպիսի մի մտնոլորտ է ստեղծվել, նույնիսկ ընտանիքներում են կիսվել, ընտանիքներ բարեկամներ իրար հետ չեն խոսում, չի կարելի հասնել այդ աստիճանի ներքաղաքական լարվածությունը։ Մենք գալիս ենք հանգստություն բերելու համար, մենք լաչար չենք, միանշանակ մենք գորգորալ չենք սիրում, բայց մենք 24 ժամ աշխատելու ընդունակություն ունենք, մի վատ բնավորություն ունենք, ուրիշներին ենք աշխատացնում։ Հիմա ով չի ուզում աշխատանքով երկիրը առաջ տանի, հաստատ մեզ դայն չի տալու։ Հիմա մեր նպատակը հենց աշխատանքով, իմ առաջի կարգախոս այն ժամանակ եղել է աշխատենք միասին, հիմա էլ ես կոչ եմ անում ձեզ, որ մենք միասին ձեզ հետ երկիրը այս վիճակից պետք է հանենք։ Այսքանը որպես ներածական խոսք և ձեր տրամադրության տակ ենք, խնդրում եմ, անկաշկանդ, այսպես արգելված հարցեր մենք չունենք և չունենք հարցեր, որինցից կարող ենք մենք ինչ-որ յանտալ, խոսանավել, այդ սի բան մենք չունենք։